Հայաստանի Հանրապետության վարչապետի տեխնացուի Նիկոլ Փաշինյանի ասած նրա այն հարցի պատասխանը, որ դուք արևմտամետ եք, թե ռուսամետ, նա պատասխանեց, որ ինքը հայամետ է. Մենք պետք է կապչենք այդ խոսքից և պետք է դառնանք իսկապես հայամետ, որովհետև սա շատ կարևոր է մեր ավանդույթները չկորցնելու, մեր ավանդույթները կորսվածը վերադարձնելու և երիտասարդներին ուղղորդելու։ Սա շատ շատ կարևոր է, որովհետև այդ ձեր ասած, պարոն Պետրոսյանի ասած հայու գենը, երբ արթնացել է, այն նրան պետք է ճանապարհ և ասպարեզ տալ, սա շատ կարևոր է, իսկ ինչպիսին կլինի իմ դերակատարությունը, ես ձեզ ամենայն անկեղծությամբ ասում եմ, որ ես ոչ մի հավակնություն չունեմ, ես հույս ունեմ, որ սա շատ կարևոր է, որ հիմա մենք ասացինք առաջին հարցը, ինչ պիտի լինի մայիսի 8-ին, ինչ էլ որ լինի, ով այսինքն հետո ժամանակավոր կառավարությունը, հետո այսինքն նոր ընտրություններ լինեն, ինչպիսին կլինի ընթացքը, այս գնացքը այլևս կանգնեցնել հնարավոր չէ։